Վաղաշապատ խոշորացված համայնքի թիմ ընտրությունների քարոզարշավի 7-րդ օրն է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածու Արկիշտի Մեխակյանը դուրս գալով կենտրոնական շտաբից այսօր իր քարոզարշավն անցկացրեց Պատկանյան, Թումանյան, Իսրայել օրի եւ մի շարք այլ փողոցներով, ծանոթացավ բնակիչների հետ, հանդիպեց նրանց, խոսեց, զրուցեց։ Բնակիչները բազմաթիվ խնդիրներ մատնանշեցին համայնքապետի թեկնածուին, ակնկալելով լուծումներ, Արգիշտի Մեխակյանն էլ խոստացավ հնարավորության սահմաններում ընտրվելուց հետո անպայման անդրադառնալ այդ խնդիրներին եւ լուծումներ տալ։ Ոչինչ, մերսի, դուք ոնց եք։ Լավ, լավ, տրամադրությունը Շատ լավ, այնքան լավ, որ ուզում ենք ընտրվեք, շատ ուրախ ենք։ Մեր փողոցի մասին մտածենք, մայթերը չենք էլ կարող ման գանք, ընկել ենք ոտեր ենք ջարդել։ Հա, իրոք ահավոր վիճակ ա, մեր փողոցը ահավոր վիճակ ա։ Ուրախ ենք, որ դուք էլ ընտրվեք, մեր քաղաքին էլ լավ տեր կանգնեք, շատ ուրախ ենք։ Շնորհակալ ենք։ Հա։ Դե սպասենք ձեզ ընտրատեղամասերում նոյեմբերի 16-ին ու հույս ունենք, որ այդ խնդիրները, որ բարձրաձայնեցիք, մենք միասին շատ արագ կփորձենք լուծում տալ։ Ձեզ ձայն ենք տալիս Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից։ Հիմա խնդիրը նոր տեղեկացանք, Յոլային կասենք, որ ինքը իր գործը, ինքը իր գործը արագացնի։ Իրականում մեր գործը իրանց ասելն է, որ իրանց գործը արագացնի։ Հա, ինքն եմ ասում։ Մեծ սիրով կասենք։ Մեկ էլ նպատակ մեր, որ մեր Էջմիածնում երեխեքի մանկական խաղերի համար, զբոսանքի համար, խաղահրապարակ, մշակույթը զարգանա։ Մշակույթի տունը, մեր Կոմիտասի անվան մշակույթի պալատը մեծ մասը փակ ա վթարային լինելու պատճառով։ Մենք հիմա նախագիծ ենք արել մոտ 700 միլիոն արժողությամբ ամբողջ շենքի վերակառուցման հետ կապված վերազինման, վերակառուցման։ Այո, մասնակցելու եմ։ Արդեն կողմնորոշվելու եք, ում եք քվեարկել։ Իհարկե, կողմնորոշվել եմ։ Կասեք ում։ Այո, Արգիշտի Մեխակյանին։ Ինչու՞։ Որովհետև այլ թեկնածու լավ չեմ տեսնում, բացի իրանից։ Նախ սաղ նախկիններն են ու նախ են ընդհանրապես չարժե ընտրել։ Ոնց թե մասնակցելու եմ, միանշանակ, այսինքն իմ ձայնը ես օդից չեմ գտե, օդից չբրտեմ։ Անկախ նրանից ում են ընտրում, բոլորը պիտի մասնակցեն։ Իսկ դուք արդեն ընտրել եք, ում եք քվեարկել։ Ես նախընտրությունը տալիս եմ Արգիշտի Մեխակյանին, հավանում եմ շատ Հարություն Մկրտչյանին եւ պաշտում եմ Խաչիկ Մանուկյանին, բայց որպես պոետ։ Եվ քվեարկելու եք ում։ Արգիշտի Մեխակյանը չենք քննարկում։ Արգիշտի Մեխակյան, համար, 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 նոյեմբերի 16-ին ընտրում ենք օրաթերթի համարի 7-ը։ Թեկնածու ունեք արդեն։ Այո։ Ո՞վ է։ Նոր որ անցնում է։ Մեխակյանը։ Այո։ Ինչու՞։ Դե իրա մասին լսելով, իրա խոսքերը լսելով, ինձ դուր եկավ ու ես համաձայնում եմ իրան։ Վերջին շրջանում պարոն Մեխակյանը նաև պաշտոնակատարն է համայնքի, փոփոխություն աշխատանքում, համայնքում նկատում եք։ Այո, տեսնում ենք, կոյուղիներն են փոխում, ասֆալտապատում, ահագին գործ են անում։ Ես էդի տեսնում եմ, այո։ Երա, դուք ինչ կասեք պարոն Մեխակյանի մասին։ Ես քաղաքային խորհրդի աշխատանքներին ծանոթ եմ, որտեղ եղել եմ ժամանակին քաղաքի խորհրդի ավագանի։ Պատրաստվում եք մասնակցել ընտրություններին։ Անպայման։ Թեկնածու ունեք արդեն։ Կոնկրետ այն օրը առաջի ալիքով հանրապետության որ լուրեր եղավ, այդ ժամանակ ինձ դուր եկավ Մեխակյանը, մեկ էլ իրա կողքի կանած այն երիտասարդը, Հարություն Մկրտչյանը։ Հա, դուրս եկան, ոնց ասեմ, իրենց մեջ կողմնորոշվեք։ Հա, կողմնորոշեմ, էլի։ Առողջականները լավ է։ Լավ է, լավ։ Տրամադրությունը։ Ոնց դուք լավ եք։ Ոչինչ, ոչինչ։ Մասնակցելու եք, չէ՞, ընտրություններին։ Իհարկե, աննշանակ։ Սիրով կսպասենք։ Ձեզ լավ օր, շնորհակալ ենք, որ ընդառաջ եկաք։ Ձեզ էլ հաջողություն։ Լավ եք։ Լավ է, լավ։ Հարցեր, խնդիրներ կան։ Առայժմ չէ։ Պատրաստ ենք սիրով լսել, քննարկել։ Մեխականին ինչի համար եք ձայն տալու։ Ես Մեխականին անձամբ չեմ ճանաչում, բայց իր գործերը շատ եմ լսել, աղավնատան են փողոցները, որ ասֆալտեց, էդի մեծ բան էր, այդ որտեվ այնտեղ մեքենայով գնալ չի կարող։ Այն օրը ես իրա բաներ լսեցի այդ տելևիզորով առաջի ալիքով միջոցառումը, այսպես գոհ եմ իրանից։ Նոյեմբերի 16-ին ընտրում ենք քվեաթերթիկ համար 7-ը։ Լավ, դուք լավ լինեք։ Ապրեք, ձեզ լավ օր։ Դե լավ մնացեք, ձեզ առողջություն։ Դուք եք, մեռնեմ ձեզ, դուք Ձեզ լավ օր։ Բալա ջան։ Ձեզանով դի լավը կեք։ Մենք ձեզ կընտրենք, գնաց դուք ձեր պարտականությունները լրիվ կնաց։ Աստված քո հետ։ Շնորհակալ եմ, լավ մնացեք։ Շատ հաճելի, հաջողություն ձեզ, Աստված ձեր հետ։ Ապրեք։ Լավ մնացեք, Աստված ձեր հետ։ Ձեզ լավ օր։ Հաջողություն։ Բարի ձեզ հետ, շնորհակալություն։ Ձեզ նույնպես լավ մնացեք։ Շնորհակալ եմ։ Տղա։ Ձեզ լավ օր։ Ու շատ գոհ եմ ամեն ինչից։ Շնորհակալ եմ։ Մանավանդ որ դուք նստեք։ Լավ մնացեք։ Ձեզ լավ է, լավ էլի, ցավոք։ Լավ էլի։ Ուրախ եմ, որ դուք լինեք մեր քաղաքապետը, շատ ուրախ եմ։ Ձեր քվեով, շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։